Թույլ տվեք նախ եւ առաջ այն խայտառակ վիճակը, որ Թուրքիայից այն թուրքը, ով Ադրբեջանում աշխատում էր որպես ուսուցիչ, վերջերս Հանրապետության հրապարակում էր, որտեղ տեսանյութ էր հրապարակել եւ այնուհետեւ մեկ այլ ադրբեջանցի բլոգեր հետ ծաղրում էին մեզ։ Սրա մասին է, որ բազմիցս բոլոր փորձագետները ձեզ մոտ եւ ոչ միայն ձեզ մոտ, Մարիամ ջան, խոսում ենք եւ այն վտանգի մասին, թե ինչ է մեզ սպասվում։ Եվ չեմ զարմանա, որ պարզվի, նորից եմ ասում, որ իրոք շատ բնագավառներում արդեն հայկական անձնագրերով հայախոս ադրբեջանցիներ եւ թուրքեր կան, ովքեր ներսից պատրաստում են պայթեցնել հանրապետությունը, եւ սա թող ուրեմն սահմանին աշխատողները լինի ԱԱԾ, թե այս կողմ ոստիկանություն, հիշեն մի բան, որ երբ նմաններին թողում ես տուն, դա աշխարհի փորձն է ցույց տալիս, նման վայրի ցեղերին, այն ավարտվում է տերորիստական։